Star News-ը, ինչպես միշտ, ամփոփում է շաբաթը։ Նորություն չենք ասի, որ Սիլվի Բարկովան արդեն մի քանի տարի է ինչ ապրում է Հնդկաստանում։ Նա բավական ակտիվ է Instagram-յան հարթակում, երբեմն նաև հումորային տեսանյութեր է հրապարակում իր չհղիանալու վերաբերյալ։ Star News-ի աչքից չի վրիպել, որ վերջին շրջանում Սիլվին միայն լայն զգեստներ է կրում, տպավորություն ստեղծելով, որ թաքցնում է իր կլորիկացած փորը։ Հիշեցնենք, որ Սիլվին մոտ 4 տարի է ինչ ամուսնացած է հնդիկի հետ և ամուսնությունից հետո բնակվում է Հնդկաստանում։ Ավելին, զույգի հարսանիքը տեղի է ունեցել հենց Հնդկաստանում։ Հարսանիքը հնդկական ավանդույթներով նշել է զույգի համատեղ որոշումն է եղել։ Մենք ենք այդպես որոշել, որովհետև ինձ համար համաշխարհային ոչ մի շքեղ հարսանիք չի կարող հասնել հնդկական հարսանիքին։ Այդ օրը այս ազգի համար ուրիշ նշանակություն ունի, պատրաստվում են ամիսներով, ուստի ամեն ինչ հեքիաթ է, ու մեր պատկերացրած հարսանիքի մասին պատկերացումներից դուրս ու շքեղ խոստովանել էր դերասանուհին։ Սիլվիի խոսքով, ինչպես բոլոր զույգերը, այնպես էլ իրենք բարդություններ ունեցել են սկզբնական շրջանում, սակայն դա որևէ կապ չունի կրոնի հետ։ Կարծրատիպ կա, որ եթե ամուսինը այլ ազգի է, պետք է ավելի շատ բարդություններ լինեն, բայց սխալ է, գուցե մի քանիսը իրենց փորձից են խոսել ու տարածվել է։ Նույն լեզուն, կրոնն ունեցողը նույնիսկ հարևանությամբ ապրող մարդիկ կարող են ամուսնանալ ու խնդիրների բախվել։ Այս հարցը ավելի շատ կապված է մարդկային բնավորությունների համընկման հետ, իր հարցազրույցներից մեկում նշել է դերասանուհին։ Նորություն չենք ասի, որ Սիլվի Բարկովան արդեն մի քանի տարի է ինչ ապրում է Հնդկաստանում։ Նա բավական ակտիվ է իր Instagram-յան էջում, երբեմն նաև հումորային տեսանյութեր է հրապարակում ամուսնու հետ, կատակում նաև չհղիանալու վերաբերյալ։ Star News-ի աչքից չի վրիպել, սակայն որ վերջին շրջանում Սիլվին միայն լայն հագուստներ է կրում, տպավորություն ստեղծելով, որ թաքցնում է իր կլորիկացած փորիկը։ Դա ավելի շատ երևում է նրա վերջին հրապարակումներում։ Հիշեցնենք, որ Սիլվին մոտ 4 տարի է ինչ ամուսնացած է հնդիկի հետ և ամուսնությունից հետո բնակվում է Հնդկաստանում։ Ավելին, զույգի հարսանիքը տեղի է ունեցել հենց Հնդկաստանում հնդկական ավանդույթներով։ Առաջարկում ենք դիտել դերասանուհու վերջին հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։
այս շաբաթ աչքի ընկել մոդել դերասանուհի հաղորդավարուհի Աննա Գրիգորյանը, ով վերջին տարիներին բավական պասիվ է, չնայած դրան նա սիրում է համարձակ և սկանդալային լուսանկարներ հրապարակել։ Օրերս նա Բերլինից բավական համարձակ լուսանկար է հրապարակել, հավելենք, որ Աննան հրաժարվում է բոլոր հարցազրույցներից։ Տարիներ առաջ Աննան մշտապես ներկայանում էր սեքսուալ տեսքով ու խնամված արտաքին տեսքով, սակայն վերջին շրջանում նա ավելի շատ նախընտրում է սպորտային ոճը ու առանց դիմահարդարման ու վարսահարդարման ներկայանալը։ Հավելենք, որ Աննան վերջերս խոստովանել է, որ ստացել է իր երազանքի առաջարկը։ «Մի 10 տարի առաջվա երազանքս եմ կատարում, իրագործում այն, որ սկզբից ընտանիքս էր դեմ, հետո էլ առաջարկ եղավ, բայց ես էի սիրահարված ու ուզեցի մնամ բոյֆրենդիս հետ ու էլի գիվափարեցի. 20 տարի անց առաջին անգամ նկարվելու եմ որպես հրավիրված մոդել դրսի շուկայի համար»։ Star News-ն օրերը սանդրադարձել էր Աննա Գրիգորյանի անհասկանալի վարքագծին ու հրապարակումներին։ Դերասանուհին շարունակում է լինել ուշադրության կենտրոնում և չի դադարում զարմացնել։ Նա հիմա էլ իր խմելու հակումն է ցուցադրում։ Աննայի սոցիալական էջի գրեթե բոլոր նկարներում կամ խմիչքի բաժակը ձեռքին է, կամ նա զվարճանում է ակումբներում։ Վերջերս հրապարակած տեսանյութերից մեկում էլ նա այնպես է առանչունչ քաշելու խմում բաժակի տարողությունը, որ հստակ է, դա նրա մոտ արդեն սովորական բնույթ է կրում։ Մոդել դերասանուհի Աննա Գրիգորյանը անդադար փորձում է ժամանակակից դերևալ, երբեմն իր պահվածքով ցույց տալիս, որ թքած ունի հասարակության կարծիքի վրա։ Վերհիշելով նրա անցյալը մինչև մոդելային կարիերայը զբաղվելը, Աննան աշխատում էր որպես մատոցողի, և գուցե դա է պատճառը, որ հիմա ապրում է այնպես, ինչպես որ իր սիրտն է ուզում։ Իհարկե Աննայի անձնական կյանքը միևնույն կլիներ, եթե նա չլիներ հանրային մարդ։ Հիմա ամեն ինչ հերթով։ Հիշում ենք մի դեպք, երբ անգամ ասեկոսենների մակարդակի խոսվեր այն մասին, որ Աննա սիրելի ունի։ Անգամ լուսանկար չի հայտնվել համացանցում նրա սիրելիի հետ։ Ուշադրություն դարձրեք Աննայի հրապարակած վերջին լուսանկարներին։ Արդյոք դուք ձեր ընկերուհիների հետ այսքան սիարատ եք լուսանկարվում և հետո էլ հրապարակում լուսանկարները։ Ինչևէ, հետևությունները թողնում ենք ձեզ։ Բայց Աննայի Instagram-ի էջում կարելի է տեսնել երբեմն դեպրեսիվ, մեկ-մեկ էլ ինչ-որ կանանցել լուսանկարներ։ Այս շաբաթ բուրըն քննարկվում էր Սոս Ջանիբեկյանի հետ տեղի ունեցած միջադեպը։ Ալտերնատիվ կետեի մի տեղեկություններով օրերս Տերյան Իսահակյան փողոցների խաչմերուկում սոսը ծեծի է ենթարկվել։ Ականատեսների վկայությամբ դերասանը եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ Մի խումբ երիտասարդներ դերասանի պահվածքի պատճառով հայհոյանքներ էին հնչեցրել, վերջինիս հասցեին ու հարվածել նրան։ Սակայն սոսը հերքել է տվյալ լուրը։ «Ես ողջ եմ, առողջ եմ, ոչ մեկի հետ կոնֆլիկտ չեմ ունեցել, ոչ մեկ ինձ չի ծեծել, թու, հույս ունեմ, չեն էլ ծեծի»։ Տարածվող լուրերը չեն համապատասխանում իրականությանը, շնորհակալություն անհանգստության համար, լավ օր բոլորին»։ Իր սոցիալական էջերում գրառում էր արել Սոս Ջանիբեկյանը։Երեք գիշեր ալտերնատիվ կետեմի տեղեկություններով Տերյանի Սահակյան փողոցների խաչմերուկում ծեծի է ենթարկվել դերասան Սոս Ջանիբեկյանը։ Ականատեսները վկայում են, որ վերջինս եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ Մի խումբ երիտասարդներ դերասանի լկտի պահվածքի պատճառով հայհոյանքներ էին տեղում վերջինիս հասցեին ու հարվածում նրան։ Մեզ հետ զրույցում նշեց ականատեսը։ Դեպքից մանրամասներ դեռևս հայտնի չեն։ Հավելենք, որ դերասանի մասնակցությամբ սա առաջին պատմությունը չէ, որտեղ նա չարաշահել է խմիչքի օգտագործումը։ Սոսը նաև հայտնի է իր տաքարյուն բնավորությամբ։
Ինչևէ, Star News-ը առողջություն է մաղթում դերասանին եւ առաջարկում դիտել նաեւ մի քանի այլ լուսանկար։ Այս շաբաթ հայտնի դարձավ, որ երկիչ ֆորշը առողջական խնդիրներ ունի։ Star News-ի տեղեկություններով ֆորշը սրտի կաթվածով տեղափոխվել է հիվանդանոց։ Star News-ը մաղթում է ձեզ հիանալի հանգստյան օրեր։ Առաջարկում ենք գալիք շաբաթ հետևել աստղային նորություններին հենց մեր շնորհիվ։Երկիչ ֆորշը վերջին տարիներին պասիվ է։ Նա գրեթե երբեք հարցազրույցներ չի տալիս, չնայած զրան ելույթներ հաճախ է ունենում։ Ըստ լուրերի արտիստը անձնական կյանքում խնդիրներ ունի, նա ամուսնալուծվել է։ Star News-ին հայտնի է դարձել, որ երկիչը այս պահին նաև առողջական խնդիրներ ունի։ Ֆորշը սրտի կաթվածով տեղափոխվել է հիվանդանոց, այլ տեղեկություններ սիրված երկչի մասին դեռ հայտնի չէ։ Առաջարկում ենք նաև դիտել մի քանի լուսանկար, որոնք արվել են երգչի համերգային ծրագրերի շրջանակներում։